Նախքան խոսքը սկսելը կխնդրեմ բոլորին փակել աչքերը։ Իսկ հիմա թող ձեռք բարձրացնեն բոլոր նրանք, ովքեր գոհ չեն իրենց արտաքնից։ Այդպես էլ կարծում էի, շատերը ձեռք եք բարձրացրել։ Գիտեք, հիմա ձեզ հետ կհամաձայնվեր երկիր մոլորակի բնակչության մոտ 12%-ը։ Այո, մի զարմացեք, ըստ հարցումների յուրաքանչյուր երրորդ կին պատրաստ է վիրահատության դիմել միայն նրա համար, որպեսզի գեղեցիկ երևա սելֆիներում։ Ոչ ոքից համար գաղտնիք չէ, որ ժամանակի ընթացքում գեղեցիկի հասկացությունը փոփոխվել է, եւ մարդիկ միշտ կրորեն փորձել են համապատասխանել այդ չափանիշներին, նույնիսկ իրենց տհաճություն եւ անհարմարություն պատճառելով։ Օրինակ, հին մայաները գեղեցիկ են համարել շլությունը, այդ իսկ պատճառով երեխայի օրորոցի մի անկյունում կախել են գնդիկներ, ինչն էլ շլություն է առաջացրել։ Իսկ օրինակ հին Չինաստանում դեռ մանկուց աղջիկների ոտքերը դեֆորմացնում էին, ստիպելով այնքան կծկել ոտքերը, մինչև որ մատները ետ էին ծալվում։ Եվ չնայած, որ սա դժվարեցնում էր քայլքը, այնուամենայնիվ պարտադիր պայման էր բոլոր այն կանանց համար, ովքեր ցանկանում էին հետագայում ամուսնանալ։ Քանի որ հին Չինաստանում 37-ից 38 համարի կոշիկ հագնող կանայք ամուսնանալու հնարավորություն գրեթե չունեին։ Երևի թե ռուս մեծ գրող Չեխովը չէր պատկերացնում, որ մարդու մեջ ամեն ինչ պետք է գեղեցիկ լինի արտահայտությունը, հետագա սերունդների կողմից ընկալվելու է որպես կոչ պլաստիկ վիրահատություններ կատարելու համար։ Տարեկան մոտավորապես 15 միլիոն պլաստիկ վիրահատություն է կատարվում։ Եվ եթե մի քանի տարի առաջ այդ բոլոր վիրահատությունները ծայրահեղ կարիքի դեպքում էին կատարվում, ներկայումս շատ-շատերի մոտ դա նույնիսկ հոբի է դարձել։ Եվ վերջին թրենդը պլաստիկ վիրահատություններ կատարելու դա ձեռքի ափի գծերի փոփոխությունն է։ Այսպիսի մի կարծիք կա, որ ձեռքի ափի գծերը որոշում են մարդու ճակատագիրը, եւ շատ-շատերը հավատալով սրան գնում են այդ վիրահատությանը։ Եվ սա ներկայումս զանգվածային հաջողություն ունի Ճապոնիայում, որտեղ մարդիկ հաճախ դիմում են փոփոխելու այն գծերը, որոնք պատասխանատու են կյանքի երկարակեցության եւ ամուսնության մեջ հաջողության համար։ Բայց միթե փոխելով մեր արտաքինը մենք ել ավելի երջանիկ ենք դառնում։ Միթե լինել գեղեցիկ նշանակում է լինել երջանիկ։ Իհարկե ոչ։ Շատ ու շատ աստղեր ու մոդելներ իրենց երբեք երջանիկ չեն համարել։ Եվ դրա վառ օրինակներից մեկն էլ հենց Մերլին Մոնրոն է, ով իր հարցազրույցներից մեկում մի անգամ այսպես է արտահայտվել. Ես սկսել եմ չկարևորել երջանկությունը, քանի որ հաճախ չեմ լինում երջանիկ։ Իսկ իր հարցազրույցներից մեկում հայտնի մոդել Կլաուդիա Շիֆերը այսպես է արտահայտվել. Նույնիսկ ես նման չեմ Կլաուդիա Շիֆերին։ Եվ իրոք, շատ ու շատ աստղեր ու մոդելներ, որոնց մենք տեսնում ենք ամսագրերի շապիկներին եւ հեռուստատեսության էկրաններին եւ հիանում նրանց անթերի գեղեցկությամբ, նրանցից շատ-շատերը համակարգչային ծրագրերի եւ թվային ֆոտոխոցիկի արդյունք են։ Իսկ հիմա հարց. ինչ անենք, որ մեզ սկզբում բարձրացած ձեռքերն այլևս վերևում չլինեն։ Նախ առաջին հերթին մենք պետք է սկսենք սիրել մեզ այնպիսին, ինչպիսին որ կանք։ Սկսենք գնահատել այն մարմինը, որն ունենք, եւ հասկանանք, որ պարտադիր չէ, որ իմ գեղեցկությունը համապատասխանի մյուսի գեղեցկության հետ։ Ինչքան ձանձրալի կլիներ կյանքը, եթե մենք բոլորս միանման լինեինք։ Մի անգամ հայտնի նկարիչ Ռերիխին ասել է. Գեղեցիկը էլ ավելի կատարյալն է։ Մի վախեցիր կատարյալից, քանի որ դու դրան երբեք չես հասնի։ Իսկ ես իմ կողմից կավելացնեմ. եկեք չտխրենք, որ երբեք չենք հասնի կատարյալին, այլ ուրախանանք նրա համար, որ գեղեցիկը սահմաններ չունի։